Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր կխոսեմ վիտամին B12-ի մասին և ինչու է այն շատ կարևոր հատկապես 35-ից 40 տարեկանից հետո։ Վիտամին B12-ը կարևոր է նյարդային համակարգի համար, արյան, էներգիայի, հիշողության, մազերի, հորմոնների համար։ Վիտամին B12-ի պակասից կարող են լինել մշտական հոգնածություն, գլխապտույտ, թուլություն, մազաթափություն, մոռացկոտություն, թմրածություն ձեռքերում և ոտքերում, վատ քուն կամ քնկոտություն։ B12-ը կարևոր է 40+ կանանց համար, որովհետև այդ տարիքում օրգանիզմում սկսվում է հորմոնալ փոփոխություններ, դանդաղում է նյութափոխանակությունը։ Այն հատկապես պետք է բուսակերներին, անեմիա ունեցողներին, վահանաձև գեղձի խնդիր ունեցողներին, սթրեսի դեպքում։ Հիշեք, վիտամին B12-ը շատ կարևոր վիտամին է, բայց ոչ բոլորին է պետք։ Լավ կլինի անալիզներ հանձնել, խորհրդակցել բժշկի հետ։ Եվ ևս մի շատ կարևոր զգուշացում. B12-ը չի կարելի, եթե կա օնկոլոգիական հիվանդություն։ Ավելին իմանալու համար հետևեք իմ յութուբյան ալիքին, եղեք տեղեկացված և ընդունեք ճիշտ վիտամիններ։